Արդեն ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոունը, այսօրվա թեման տղա աղջիկ մի խոսքով գնացինք առաջ. Արա բենո, դու գիտես ես երկիր մոլորակի վրա ամենավտանգավոր էակը ովը, ովա որ, արա ղղեզ գնաց կույսը ապեր. Ասմա միայնը կնանիք սիրում են արեստական կլիր, հիմնավորելով, որ շուբ ու թանկարժեք նվերն էր չի արում, բայց դեր կլուղ չի քունում։ Պարանը թումույն պուցեթումը գինեկոլոգի մոտ օրես բժիշկը նայումը մեկ է ֆռում, ասմա։ Կներեք, ես իրականում շատ կուլտուրական ու զուսպ մարդ եմ, բայց ձեզ ոնես կքունեի։ Ես աղջիկը տղուն ասմա, կյանքս, ես քո համար ամեն ինչի պատրաստ եմ։ Ասմա, հա, հաստատ ինչ ասեմ կանես։ Ասմա, հա, կյանքս, հաստատ կանեմ։ Ասմա, դե Instagram-ի տեջը ջնջի, ոնց որ ախույտ էլ արա։ Ես ընկերուին ընկերոջը տենում է ովշում, ասմա, կյանք, մենակ անկեղծ ասել, ինի հարել եմ, ֆռռում ջղայնացած, ասմա, անկեղծ ասեմ, ասմա, հա, ասմա, անկեղծ ասես, քուննած ես պարել արդեն։ Ես տղեն օպերայով քայլելու ցալում, մեկ էլ հինգ հազարից առաստվում, ասմա, աղջի մարի, հետ լսել եմ շինարարություն ես անում, բան ես անում, հա, շնորհավորում եմ, ասմա, չէ, ինչ շինարարություն, ինչ ես խոսում, բան չեմ ջոգում, ասմա, աղջի լավ էլ մի տուրտի, գիտես չգիտեմ, որ ես վերջերս ռեմոնտ ես արել իրեք սենյական սպուցետ։ Արա մեկը ովշում է տակգարկի ա սիրահարվում, որ ասմը չես, ովշում պտի ամուսնանամ քո հետ, դու ես կյանքը պտի թողես վերադառնաս նորմալ մարդավարի կյանք, ասմը հա, բայց ոնց, ասմը շատ հեշտ, պրոստը մի քանի անգամ օրվա մեջ մի քանի հոգու ասմը սիձի նախույն ու սաղ ընգնում է իրա տեղը։ Ես ընգերուհին ընգերոջը ասմա, կյանք դու ինձ սիրում ես, ասմը սուս, մի չվ կլրիս ծայրը սիրարված եմ քեզ։ Մարդու կնիկ կրվում եմ, ոպշեմ, գիշերը ելում եմ պարկին քնելու, ես կնիկը քամակը դեմ անում պարկում, ես մարդու ուզում եմ մի բան անի, ոպշեմ, չի թողում ես կնիկը, մեկել ես մարդը ճղայնացած խույ որաց ելում լուսը վառում, ասուս դժված նայմը կնգա աշկերի մեծ ինձան, չես ուզում բարիշենք կներիս բարիշեր, պրոստ արի սեքս անենք ընենց ոնց որ թշնամիներ։ Արա ոպշեմ ես խուլու համարը մտնում է ապցեկը, ուզում է գանդոն առնել, արա նայմ ես գանդոնները չի կարում գտնի, որ ցուստես վաճառողին, այնպես մի ձև ձեռով ոտով ցուստա բացատրել, գանդոն եմ ուզում, արա վերջ գալի սուսը փոս ցեփի չստում կլիրը անում, գցում ես աստոլկին, բումաժնիկ անում, փողերը հանում, դնում ես կողը, ուսս նայմ ես վաճառողին, մեկ էլ ես վաճառողը հելնում կայնում, իրա ցեփն է իջեցնում, եկամեց կլիրը անում, շխկստում ես սեղանին, փողերը վերցում, դնում ես ջեբը, ասում ես, եթե վստահ չես, մի խաղա ապեր։ Արա մեկ էթմը բժշկի մոտ արա, ասում է, բժիշկ ջան, ահագին ժամանակա ամուսնացած ենք, ասում է, իր կնիկս չի դզում ինձի, ոպշում, չեմ գրգրվում, չեմ ղզգնում, էլ չեմ ուզում քունեմ, ինչ անեմ, որ վերականգնվի այդ ամեն ինչ, էլի։ Արա բժիշկը մտածում, ասում է, ապեր, լավ ձևքը, գնում ես, տրանարանքից գյոզ ես տնում, ու նայ ոնց է վրետ ազդում, ոնց ես ղզգնում։ Արա ասում է, հարց չկա, ելում ապալ թապալ, էթմը տուն, տրանարանքից էթում գյոզը դնում, տենում է յոմրը կնգան, յոխմը ոպշում, ուզում է դուրը բացի մտնի ներս, ճղայնացես մեկ էլ մտածում, ասում է, արա չէ, էսի հաստատ բժիշկն է կազմակերպել, որ ղզգնեմ։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։